Մենք իհարկե ուրախ կլինենք, եթե ընդդիմությունը հանդես գար միասնական թեկնածուով եւ կարողանային այդ առումով որոշակի փոխզիջումների իրենք հանգել։ Բայց քանի որ այդպես տեղի չի ունեցել, ապա մենք կայացրել ենք քաղաքական որոշում, խմբակցությունը կայացրել է քաղաքական որոշում եւ ընտրելու ենք այն ընդդիմությանը, ում Հայաստանի Հանրապետության քաղաքացին տվել է ավելի շատ մանդատ, քան ուս։ Իհարկե, այո, կանոնակարգված չէ եւ կարծում եմ, որ մենք հետագայում նաեւ օրենքի ուժով կսահմանենք, որպեսզի ժողովրդավարական ընթացքը լինի հենց այդպես եւ անձերով որևէ բան պայմանավորված չլինի։ Ուզում եմ իսկապես ընդգծել, որ մեր որոշումը սկզբունքային եւ քաղաքական որոշում է, որը պայմանավորված չէ անձեր ընտրելով, անձնական վերաբերմունքով, այլ ընդհանրապես սկզբունքային դիրքորոշում։ Դրա պատճառը միայն այն է, որ Բարգավաճ Հայաստանն ավելի շատ ձայն ունի խորհրդարանում, միայն դրանով է պայմանավորված։ Պայմանավորված է նրանով, որ այո, Հայաստանի Հանրապետության քաղաքացին որոշել է, թե որ քաղաքական ուժը որ չափով պետք է ներկայացված լինի խորհրդարանում, եւ մենք հարգում ենք նրանց կայացրած որոշումը։ Բայց լուսավոր կներողություն, լուսավոր Հայաստանի սակայն մտահոգություններ են հնչում, որ ուղղեցի դուք չեք ցանկանում ավելի ուժեղացնել լուսավոր Հայաստանի գործոնը խորհրդարանում եւ դրա համար չեք պաշտպանում իրենց տեղնացնային։ Նման մտածում իհարկե չկա, որովհետեւ եթե մենք հիմա որևէ առանց որևէ սկզբունքի, եթե մենք որոշում ենք կայացնում, որ պաշտպանում ենք լուսավոր Հայաստանի տեխնացույն այս պարագայում, ստացվում է էլի կամայական որոշում, մենք չենք ուզում կամայական որևէ որոշում կայացնել, որևէ անձով պայմանավորված, եւ իհարկե նման միտում չկա իմ քայլը խմբակցության կողմից թույլատնելու կամ նման փորձեր կատարելու թույլատնելու, ես պետք է խորհրդարանին եւ Հայաստանի Հանրապետությանը պետք է ընդդիմություն of հանդես կգա իրենց տեսակետներով, ում շնորհիվ նաև խորհրդարանում տեղի կունենան առողջ կառուցողական տեսակետների բախում եւ որի արդյունքում շահելու է Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Ներողություն եմ քեզ, արդեն պետք է գնամ։ Ձեր խմբակցության պատգամավոր հայտարարության վերաբերյալ նախորդին Դանիելի Անուսյան ծերտելի կարծիքը հրապարակել Facebook-ում առայն որ նախաբացական ռեժիմների կիրառումը ժամանակ։ Դուք որպես խմբակցության ղեկավար եւ խմբակցության դուք դիրքորոշումն եք արցում, ինչպես եք վերաբերվում եք այս դեպքերին եւ արդյոք ինչ որ ակադարտքային պատրաստում եք կամ հազար խմբակցության պատգամավոր վերաբերյալ նման դժվարություն է։ Այս ակցիայից բացատրություն պահանջել անկեղծ ասած որևէ նման տեղեկատվության ես չեմ դիրապետում եւ կարծում եմ, եթե փաստեր լինեին մինչ այժմ ներկայացված, ապա իրավական ընթաց կտրվեր դրան։ Կտեսնենք, կհետևենք իհարկե իրադարձությունների ինչպես կզարգանա, բայց ես մի բան կարող եմ այս կապակցությամբ միայն մեկ նախադասություն եմ ուզում ասել։ Ես վստահ եմ, որ Հայկ Սարգսյանը բաց է այս առումով եւ որևէ կերպ, եթե կարիք լինի, որ ինքը ներկայացնի, չգիտեմ, պարզաբանումներ, ես վստահ եմ, որ նա դա կանի, որովհետև իրականում փաստերի մասին էս պահին Դանիել Յոհաննիսյանի նաև գրառումը շատ բարի, ուրեմն այդ պարագայում արդեն կխոսենք, որտեղ ես ինքս չեմ տիրապետել։